Բարև ձեզ, սիրելի հետևորդներ ջան, ես մաղթում եմ բարի առավոտ ձեզ բոլորին, բարի օր ոմանց, որ արդեն օրը կես է դարել, բարի գիշեր նրանց, ովքեր նոր գնում են անկողին, այսօր օրը մեր մոտ մի քիչ անձրևային է, արևը դուրս է գալիս, մտնում, գործեր ունենք այսօր, ես տղաս պետք է իջացնեմ մի տեղ, որ ինքին մեքենան վերցնի, և հետո ես անցնեմ իմ գործերին, կաշխատեմ մի քիչ նկարել, չնայած նրան, որ մի քիչ գրիպային վիճակամոտս, բայց ոչինչ, կցանկանամ, ուղղակի դուք օրը կիսվեմ ձեր հետ, և այսօր վավոլոգը ես չեմ ավարտի, քանի որ չեմ կարծում, որ ես շատ գործեր կունենամ, մի քիչ թուլություն կա իմ մոտս, պետք է գնամ բժշկի, հետո վաղը կմիանամ ձեզ ինստուգրամը ավելի առույգ և ավելի էներգիայով։ Բարի դիտում։ Դավիթ ջան, մատ բարևի աուդիտորիային։ Բարև ձեզ։ Իմ տղեն ասում է, Անայիտ, ոչ մեկը ձեր ընտանիքից չեն մտնում վիդեոյի մեջ, որովհետև իմ ընտանիքին դի բռնաստ է, որ ընկնեն, այսօր ուղղակի բախտս բերելա, որ իմ տղայիս հետ եմ։ Հիմա գնանք մեքենա նայենք, Դավիթ ջան, 5 րոպեով։ Եղանակը այդքան է լավ։ Ոչինչ, լավ կուրտկեքով ենք։ Ասում եմ եղանակը այդքան է լավ չի։ Քանի քեզ բռնացրել եմ, ես ասեմ ձեզ, ժողովուրդ ջան, ես Դավիթին չեմ բռնացնում, ամուսինս առավոտ գնում իր ուժողոց։ Իրիկուն չէ, բռնացնում եմ, ես չի, որ չեմ բռնացնում։ Ուղղակի ամեն մարդ իր կյանքն ունի, բայց դե քանի որ այսօր առիթից օգտվում եմ, որ իմ տղան իր մեքենան վերցնի, ասում եմ մի հատ իրար հետ գնանք, հա Բանա ջան, հա մեռնեմ արել։ Ժողովուրդը արդեն դեղը լավ հայերեն խոսում է։ Ա նորմալ։ Նորմալ, լսում եք, հա։ Մեր Երևանի ակցենտով, ժողովուրդ ջան։ Այն մի 12-ը լիներ, գնայինք միտեղ հաց կուտեինք, ասեմ։ Բապապան։ Բա հենց տեսակ ինչ լավն է տղես, ասես բապապան։ Ճիշտ ես ասում է։ Բայց ինչ կարելի է պատվիրել։ Մի բան առնենք։ Ինչ կարանք արել, կարելի առնել։ Դավիթը նոր մեկը գրել էր, Դավիթը քեզ նման է։ Նման չի։ Հա, ունի, պապ իմ այսենց աչկերի, մազերի է ձևը, բան, բայց իրա պապային էլ նման, երկուսից նման է։ Կարևորը բնավորությունն է մեր երկուսից նման, թե չեմ, արտաքինը կապ չունի։ Կարևորը լավ մարդ լինի, ժողովուրդ ջան, լավ զավակ, բոլորի ցանկանում դա, ամենակարևորը դա է, որ զավակները գնահատեն իրաց ծնողների արածները, ճիշտ չի Դավիթ ջան։ Հարցում են Անայիտ, ինչ ես մի հատ երեխա ունեցել։ Կյանքը տենց դասավորվեց սիրելիներս։ Ես որ երիտասարդի միշտ ասում եմ, 4 երեխա ունենամ։ 4 երեխա։ Ինչպես երեկվա վլոգին դուք տեսաք, մայրս ձեզ խորհուրդ էր տալի, բոլորը ունենանք շատ երեխաներ։ Ճիշտ ասում, եթե հնարավորություն ունենաք, ինչու՞ չէ։ Toujours des trucs qui pang. Ուտես ասում։ Ուրախ։ Այսօր երեկ ասեց ահավոր ցուրտ էր, սառել եմ։ Այ այ ձի վխոյ եղ, մես ամդեղ։ Գլուխը երբ ախըպ է։ Ամեն որ խպում ա։ Բադում։ Դա խուրդ պարնոսների ընտանիքն ա մեր ընտանիք։ Գլխի մասը չկար, կարմրած, որտեղ ես խփել, բայց շատ ցածր տունա, չէ՞ այդ տունը։ Լավ էլ իրաց բույի համար։ Ահա մեր ասիտ խոմա։ Դա դուր կամ եկ ու 30-ը։ Ճոք։ Ալի գլուխնա դա ապում։ Նապոլյոնի։ Ալի գտու, ալի խփումա, գտու խփում է։ Ուրդ ես ասում, Նապոլյոն բան տենց է, որ կռացած մտնեն, էլ ինչքան հարգանք կա դրանց։ Այ Դավիթ, Դավիթ, պատկերացում ես, քո դուրդ 1:30 լինի, նստած կ սղալով կանցնեմ։ Սանկա կդնես դես, ժողովուրդ ջան, դա սպասում եմ, մեկը պիտի գա, մի հաճախորդ ունեմ, հիմա նենց անձրևային ցուրտ եղանակա, չեք պատկերացնում, բանը, մեքենայից դաժե վախերմ եմ դուրս գամ, լավա բանը, դու դվի կուրտկաս եմ վերցել, հեսա գնամ մի հատ այդ գործերով, այդ աղջկան էլ տեսնեմ, ու կմիանամ տանը ձեր հետ, չգիտեմ ես վիդյոն երբ դուրս կգա, կարողա մի 2 օրի հետո, որովհետև ի վիճակի չեմ վիդյո հանելու, վլոգներ հանելու,
կցանկանամ, որ ավելի առողջ եւ ավելի առույգ լինեմ ձեր հետ։ Հետա ժողովուրդ ջան, Դավիթին իջացրեցի, իրա մեքենան վերցրեց, ես հիմա մենակ գնում եմ։ Մի հատ էս բնությունը նայեք, էս անձրևը, միտեղ անձրև ա գալու, չգիտեմ որտեղ ա, մի հատ շուտ հասնեմ, որովհետեւ էս չոտկերս ահավոր մաշված ա։ Գնամ մի հատ այսօր ճաշից հետո իջնեմ, մի հատ այդ ծանոթ մեկը կա, որ հիշում եք, ձեզ ծանոթացեցի մեր հայ ընկերները, գարաժ ունի, տանեմ թող էս փոխի մի հատ էս չոտկերը, ու գործեր ունեմ, ահագին բավականի գործեր ունեմ, հետա գնամ հիմա տղաս քանի տուն չեկի ամուսինս, գնամ մի հատ ամինչապես տարագարակ մի բան պատրաստեմ, հաց ուտեք, ու նոր ճաշից հետո անցնեմ գործի, չգիտեմ այսօր կգնամ թե չէ, բայց նայած սիտուացիա, բայց ճիշտ ասած մի հատ պարասետամոլ կխմեմ, այդքան այս թազա վիրուս այդքան բան չի, այդ տաքություն բան է, տաքություն չի տալի, ուղղակի տհաճ հազ ա, մի քիչ թուլություն ա, բայց ոչինչ կանստի, այնց որ դա վտանգավոր բան չի։ Դե ինչ ասեմ ձեզ սիրելիներս, ես հիմա անջատեմ եւ շարունակեմ իմ ճանապարհը։ Ժողովուրդ ջան, եկա ուրեմն մերս կողքի քաղաքի բուլանժերին, մի հատ խնդրում եմ, տեսեք ինձ սորտերը։ Շատ հապիցիկի, շատ լավ հասի խանութը։ Ընտիր համեղ, սրանք մակարոններ են, ֆրանսիական մակարոններ։ Ուտ մակարոններ։ Սրանք տախտերն են։ Petit bras tout grand boîte 6 ou 12. Ah, il y en a 6 ou 12. Non, mais c'est le là. Mais quand même, les autres. Ça, exotique. Ça, chocolaterie. Ça, calmir mesquinoir. Ça, café. Ça, tu m'y permets. Ça, ես կերել եմ իրոք շատ լավնա, իսկ սա փոքրիվ տաղտի միտներ եմ, հիմա ես մեզ ես ծությում տալիս ինչ են վաճարում, այսանք տրադիթյուն ինվա, պատրաստի սալատներել են պատրաստ վարում, որպսի մարդիկ իրենց ընտմիշման համար գնեն, պիծաներ, տելիքներն են, իրենց տրադիցիոնի ֆուասներն են, սրանք կխասան շոկոլատիներն են։ Բոնժուր, սավա, ուզ արի բիեն։ Ժը սուետրե լպեն, սե լա դամը է, դակր, կես կզավի կոնպեն, բագետը պտետ տրադիցիոն, լոտր բագետը, un et un comme ça. Les deux, hein? Deux, vous me donnez deux. Un comme ça, un l'autre. Oui. Et je prendrai chocolatine, vous en avez? Alors donnez-moi le croissant, s'il vous plaît. Et je vais prendre un au prunon. Prunon. Գնեցի երկու բագետ, ուրեմն այս մեկը տրադիցիոնի բագետն է իրանց, գյուղական, այս մեկն է սովորական։ Մի հատ համտեսեմ ու շարունակեմ։ Մոկո, գնեցի կրուասան, սա պետական կրուասաններ են ժողովուրդյան, էլ այս բուլանջերին լանջենտյանք են պատրաստում, ես լրիվ է շերտավոր խմորը, սա էլ բանա սալորով խմորեղեն է, երբ պիտի սարքեմ սալորով խմորեղեն, խմոր ինքը սլայոնի չիմ, շերտավոր չիմ, խմորը ծակ պիսոշնի նման այլ է, դրա համար ես լավ կան եմ գնամ, ստեղ անընդհատ ծանոթներ եմ գտնում, դե ինչ սիրելիներս, գնամ հիմա արդեն ճաշ պատրաստելու։ Սիրելիներս, ուրեմն գնում եմ դեղատուն, տեսքս լավ չի, դրա համար դեմքս ցույց չեմ տալիս, շատ սպասեցի բժիշկին, բժիշկն եկավ տուն, այդ անտիբիոտիկա նշանակել, սիրոփ հազի, ասեց, որ այդ հազի ինչ-որ վիրուս է, էլի ժերմ է, որ տարածված է ու երկար է տևում, չնայած ես գիտեի, որովհետև մամային է երկար տևեց, Սերժին էլ երկար տևեց, քրոջինս էլ, հիմա իմ հերթն է, ճիշտ ասած մտածեցի չխմեմ, բայց կծեցի բռնեցի, որ ասում եմ կծեցի բռնեցի եւ ասեցի չէ, Անահիտ, եթե
մեծել ձերեց սիրելիներես, ես մի հատ փոքրիկ վլոգ գցեմ այսօրվա, որ առավոտը գնացինք, Դավիթը գնաց գործով իր տարա իր մեքենա վերցրեց, հետո հետ եկանք եւ այլն, այդ մի տես փոքրիկ վլոգ ու վերնագիրը կգրեմ առողջության հիվանդության պատճառով, ես երևի մի երկու օր դուրս չգամ եթեր, ամենայն ազնվությամբ էներգիայս ահավոր պակասա, չեմ ուզում ձեզ վատ էներգիա տալ, ես ուզում եմ միշտ ֆորմայի մեջ լինեմ, որպեսզի ձեզ ավելի, այսպես ասած, ավելի հաճելի բլոգներ լինի, չեմ սիրում թնկտնկալ, իհարկե ես թնկտնկացողների չեմ, ես չեմ է պարկում, որ ասենք անկողնային, ուղղակի ես միանգամից էներգիայի սպառումա տալիս, դրա համար որպեսզի չհազան, որպեսզի տրամադրությունս անգաշ չլինի, ցանկանում եմ, որ դուք ինձ տեսնեք արդեն ֆորմայի մեջ, նորմալ, ոնց որ ճանաչում եք, էլի Անահիտ, Աշխուժ, ուրախ, պոզիտիվ, դե ինչ սիրելիներս, համբուրում եմ ձեզ, եթե կցանկանաք մարդիկ կան, որոնք չեն դիտել իմ վլոգները, կարող եք իմ հին վլոգները տեսնել, հարցեր եք տալիս, հարցերի պատասխանը հենց գտնվում այդ վլոգների մեջ, ինչպես եմ եկել Հայաստանում, Հայաստանից Ֆրանսիա ու ընտանիքն ինչպես է եկել այստեղ, բնականաբար լրիվ ամեն ինչ ձեզ պատմել եմ, կարող եք դիտել, սպասելով մինչև ես մի քիչ ապաքինվեմ և ավելի շատ մեծ էներգիայով կամ եթեր, համբուրում եմ ձեզ, բարի դիտում բոլորիդ, և նրանք, ովքեր չեն գրանցվել և ցանկություն ունեն գրանցվելու, կարող եք միանալ իմ YouTube-յան ալիքին, դա իմ համար մեծ մոտիվացիա կլինի, համբուրում եմ ձեզ սիրելիներս։ Բարև ձեզ իմ հայ ժողովուրդ, բարև ձեզ իմ հարգելի սիրելի հետևորդներ, նախքան իմ օրը սկսելը, ասեմ, որ ուզում եմ շնորհակալությունս հայտնել բոլոր այդ գեղեցիկ մաղթանքների համար, բոլոր նրանց, ովքեր իմ մամային գեղեցիկ բառեր էին գրել, դուք չեք պատկերացնում իր համար ինչքան կարևոր է, դուք չեք պատկերացնում, երբ որ մեծ կնոջը դուք կոմպլիմենտ եք անում, դա նշանակում է, որ դուք եկեղեցի եք կառուցում, և բոլոր կներեք, բոլոր քույրերս զանգում էին մամային, ասում էին, ինքը այնքան ուրախ էր, այնքան ուրախ։ Ասեմ ձեզ սիրելիներս, որ ես երեք մի երկու տենց մաս իմ օրը ցկցեցի, բայց երեկոյան մի անգամից տապալվեցի, ես շուտ տապալվողներից չեմ, ասեմ ձեզ, որ մտադրություն չունեի, բայց քանի որ այսօր ես պետք է ճաշ պատրաստեմ և իմ ընտանիքը ժամը 12-ին գալու է հաց ուտի, ես ուրիշ ելք չունեի։ Երեկոյան բժիշկին կանչեցի այդ ստունը, ինքը գործերով էր կաբինետում չէր, եկավ տուն, դեղ նշանակեց, ճիշտ ասած, ու ասեցի ինձ պետքա, որտեղ ես այս շաբաթ բավականին ծանրաբերված աշխատանք ունեմ ու շատ կարևոր պրեզանտացիոն ունեմ շաբաթորը, շաբաթ ունեմ, և հետո այդ ապրիլը մի քիչ լարվածություն կա իմ համար, ես ասեմ ձեզ, որ որոշեցի, ես ընդհանրապես թնթնկացողներից չեմ, ես ամեն ինչը ոտքի վրա եմ տանում, ճիշտ ասած, հա, ես ավելի շատ սիրում հաղթահարել, եթե փոքրիկ բաներ են, էլի դրանք փոքրիկ բաներ են, վիրուսներ են, կաստի կգնա, ուրեմն այսօր ինչ եմ որոշել, պատրաստեմ սիրելիներս, նրանք ովքեր գրանցվել են իմ ալիքին և նոր են մտել իմ YouTube-յան ալիք, ես ձեզանից շատ շնորհակալ եմ և ձեզ ասում եմ բարի գալուստ Անահիտ վլոգ, բարի գալուստ Անահիտի ալիք, մի Անահիտ, որը որ ցույց է տալիս իր անորյան, ցույց է տալիս իրենց բնությունը, ցույց է տալիս, թե ինչպես են ապրում գյուղում, ինչպես են ապրում գյուղում ֆրանսիացիները, արդյոք տարբերություն կա Հայաստանի և ես հիմա սպասում եմ իմ ընկերուն, հիշում եք, Սիլվին եկել էր մեր տուն, գնացել է Արցակուրդ, տարին մի անգամ խեղճեր գնում են Արցակուրդ, թողնենք իրեն հանգիստ, և երբ որ գա ես խոստացել եմ, որ պիտի գնամ մի ադիանց ֆերման նկարեմ, որ դուք տեսնեք, թե գյուղատնտեսներն ինչպես են աշխատում, ինձ թվում է ոմանք մարզերում, գյուղերում կան ինձ հետևող կանայք տղամարդիկ, որոնց համար հաճելի կլինի, ցանկալի կլինի, ուրեմն այսպես սիրելիներս, այսօր հակել եմ զգեստ, որ այս զգեստը երևի քանի տարի արդեն իմ ավակածուի մեջ է, երևի մի 5 տարի կլինի, ավելի ինձ լավ եմ զգում, ճիշտ ասած զգեստների մեջ, բայց դե ես երկուսն էլ սիրում եմ, և տաված, և զգեստ, և այլն։ Ուրեմն շատ մտածեցի, ճիշտ ասած ամուսինս ընդունածան այդ շոկոլադային խմորեղեն սարքի, ես որ պատրաստում եմ, հարևանը ասել եմ, չէ, մեծ մարդիկ կան, տանում է ինքը միշտ, դրանք շոկոլադ շատ են սիրում, որոշեցի այսօր շոկոլադ սարքեմ,
Եվ ես այն օրը խնձոր էի գնել, դուք հիշում եք, դուք տեսաք որ խնձոր էի գնել, այդ խնձորը արդեն չկա վերանում, ահ, ինչ անեմ, այսօր կսարքեմ խնձորով գեղեցիկ բրիտներ, այսպես ասած, կարկանդակային տիպի, կտեսնեք շատ հետաքրքիր է, միգուցե դուք գիտեք, բայց ինձ չի թվում որ դուք գիտեք, սա իմ քրոջս բաղադրատոմսը, շատ շուտ, ես որ եկա 93 թվականին, այդ բաղադրատոմսից մի քանի հատ բերել էի. Եվ քանի որ դուրս լավ ցրտելա, ես ասում եմ, չէ՞ ես որ ես մեր ամառվա ամբողջ բանջարեղենը սառցարանում եմ դնում, սառացնում եմ եւ օգտագործում եմ միանգամից ձմռանը, որ ուտենք մեր բնական բանջարեղենները մեր ամառային, ուրեմն ես մեջի ինչ ընդհանրապես մենակ դնում էի կաբաճկան ու բանը, դդումը, բայց ես անգամ որոշեցի միանգամից սուպի մեջ ինչ եմ դնում, կարտոֆի, կաղաչկա, կարմիր պղպեղ, սա ամենը մեր է, մեր գազար, եթե չեմ սխալում, սոխեր եմ դնել, եթե չեմ սխալում, հիմա սա ես այսես խպում եմ, խպում ճարդում եմ, ու կդնեմ իմ մեքենայի մեջ, մեքենան կպատրաստի, բայց քանի որ ձայնը չեմ ուզում ձեզ խանգարի, ընդամենը սուպը պատրաստում է 25 րոպեում, անդրադառնանք մի կնոջը, որ հարց էր տվել, Անահիտ, այս ապարատը որ կա, թերմոմիքսը, մի քանի ձեզ պտտացնեմ, որ տեսնեք, սա, ինչ է, ինքը միանգամից ռեցեպտները մեջ է, այո սիրելիս, այդ ապարատը միայն ճաշ չի պատրաստում, ես երկու օր մոռանում եմ կոֆեն աղալ, սուրճը, հիմա ես ինձ կաղամ կտեսնեք, ուրեմն սուրճը, լսում եք 250 գրամ սուրճի մեջը, փակում եք մի րոպե 10-ի վրա, դուրս է գալիս, մանր սուրճ, բայց քանի որ հայկական սուրճն էր ավերջացի, հայկական սուրճի համար 2 րոպե եմ անում, կներիք ժողովուրդ ջան, ուրեմն ես շաքարի պուդրա ենք ասում, չէ, փոշի ես չեմ գնում, շաքարի փոշիներ ենք ասում, շաքարի փոշիներ ենք ասում, եթե տեսնում եք, պատրաստում է վանիլին, այսինքն են երկար վանիլներից գնում եք, երկու հատ, մեջինը հանում եք, թե կարծեմ հենց իրանում եք գցում մեջը, շաքարավազի հետ, շաքարի հետ անգամ աղում է, պատրաստում է բոլոր տեսակի խմորներ, ճաշ, անգամ պատրաստում է մակարոնեղեն, ասենքը կարող սարքել բոլոնեզ եւ այլ եւ այլ, բայց ես դրա մեջ չեմ սարքում, ամեն ինչ գրված է, ասենք դուք ուզում եք մտեք պրոգրամի մեջ, գրում եք սուպ օլեգյում, բանջարեղենային ապուշ, սկսում է, կտացնում եք, ասում է, այս բաներն է պետք, շուր եք տալիս, դուք անգամ դրանով կարող գնաք ձեր գնումները կատարեք, թե ձեզ այդ օրվա մենյու գրում է, լցնել 500 գրամ բանջարեղեն, ու տակ գրում է, ինչ ուզում եք, գազար, տտտտտ, ավելացնել այսքան ջուր, ավելացնել աղ, պղպեղ, եւ արդեն հասնում եք այն ֆինալին, ասում եք շուր եք տալիս, ինքը ասում է մեկի վրա, այս սլակը դրած է մեկի վրա, ու վերջ մոռանում եք 25 րոպե, երբ որ ավարտում է զանգում է, գալիս եք, ասում է հիմա շուր տվեք, մինչև 10-ը պիտի ֆրացնեք, կամաց-կամաց շուր եք տալիս, ինքը սկսում է աղալ, բլենդեր ուղակի վերջնա, դվերեք սիրելիներս, ասեմ ձեզ, որ մի հատ էլ նրբություն, ինքը իր բացի նրանից, որ ինքը իր պրոգրամի մեջ կա մի մոտ ինչ ասեմ 700, չէ, 3000, այնքան բան այդ բաղադրատոմս, դուք կարող եք նաև կպնել ձեր տաբլետին, ձեր հեռախոսին ու գրանցեք այդ բանալու մեջ, այս վերջինները բանալի չունի, իր մեջն է ամեն ինչը, էկրանը մեծ է, ու սենց մատով ես անում, եւ միակ բանը որ անում է, կարամել է պատրաստում, հիմա սիրելիներս, դա այ դա թերմոմիքս, այ ես լավ մսել եմ ժողովուրդ ջան, ունի նաև գիրք հետը լրիվ նկարներով, հա ես լավ մսել եմ, հիմա ես սրա կափարի չորտեղ անում, ես չեմ հիշում ժողովուրդ ջան, ես ոչ այ միշկս, հա հիմա ես ինչ եմ պատրաստում, ես այսօր ուզում եմ պատրաստել շոկոլատային շատ համեղ խմորեղեն, ուրեմն
Սա վաղուցվա բաղադրատոմսը, ուրեմ են կրոնչս աղջիկը փոքր է։ Դպրոսներում մեր մոտ դավիթելում է, գիրկը պահել է հիշատակ։ Դպրոսներում մայրերի տոմի արդիկ դասարդում ուսուցիչը պատրանը գիրկ էր անում ու բոլոր երեխաները պիտի բաղադրատոմսը գրեն ու նվիրեն իրենց մայրիկներին։ Ուրեմն ժողովուրդ ջան, սա ընդդեմ վրեն գրել եմ, գրել եմ մետխեսի գաթում։ Ինչ է պահանջում, պահանջումը ընդհանրապես 6 հզում, 200 գրամ կարակ, 200 գրամ սև դեսերտի համար շոկոլադ, ո՞ր սև, և վանիլին, շաքարը ասում, շաքարավազը ես չեմ ասում, պետք է չի։ Ձուն հանում եք, այս կարակը ես հիմա կարակն ու շոկոլադը լցնում եմ սրա մեջ, կափարիչով փակում եմ, դնում եմ միկրոնդի մեջ, ինքը շուտ տաքանում է, դեռ ներվեճում եմ կացայի մեջ անեմ, դուք կարող եք կացայի մեջ անել։ Հիմա ես ձուն ջարդեմ, սիրելիներս, ձուն ջարդեմ, շատ ուրեմն այս գաթուի հիմնական գաղտնիքը, որ պետք է, հետո այս դատակը անում եք, մի քիչ կարակ եք քսում, լցնում եք վրան, ասեմ, որ մեջը, ասեմ, որ ես չեմ հանում այս այդ, մեջ չի որ է, որ ֆրաստում եք գաթում, ինքը մեջը պիտի լինի սենց քուլամ, այսինքն հոսող շոկոլադը, որ կտրում եք, ինքը պիտի մի քիչ մեջը սենց փափուկ լինի, մուելը, դրա համար դուք պիտի նայեք, եթե գրված է 14 րոպեից ավել չպիտի թողնեք, ինքը պիտի կամաց 180 դա գեպվի, կողքերը սենց ծակեք, եթե զգաք, որ կողքերն արդեն լավ եփվել են, մեջը այդ բանը սիրտ այսպես ասած պիտի փափուկ լինի։ Դրա համեղությունը դա է, չէ՞ բոլորս է գիտեք շոկոլադի խմորեղենը ինչպես են անում։ Հիմա ես այս ամենն անեմ, երբ մտածում եմ, թե ինչ պատրաստեմ, ես այսօր որոշեցի ապուր անել, այդ բանջարեղենային դես կրեմային ապուրը, կրեմային չէ, սմետանբան չեմ լցնում մեջը թթվասեր, եվ մտածում եմ, ինչ կարելի է պատրաստել հետը։ Այ, ես երեկվանից մտածում եմ, երեկ ընկերուհուս ասեցի, զանգել էր, գրել էր, այսինքն ոնց ես, ոնց եղար, ասեցի, նստած մտածում եմ, թե ինչ պիտի պատրաստեմ, նենց լավ բաներ էր ուղարկի, բաղադրատոմսեր, ժամանակ չունեցա պատասխանեմ, այ ցավը տանեմ, այդ բաղադրատոմսերի մեջ կա սպանախ, ինչը, սող, չիմամիտ, էդի իմ տղեն կուտի, ահավոր։ Երեք մի քանի տենց դրվագ եմ գցել, կտեսնեք, տղայիս տանում էի, որ իրա մեքենան վերցնի, այսինքն ինքը բանը ամուսինս դի գնար, ասեցի չէ, ասեցի ես էլ գործեր ունեմ, ես գնացի իրա հետ, լավ էր, արի օգտագործեցի եւ մի քանի մի ժամ, եւ մի ժամ չէ, 20 րոպե, 25 րոպե տղայիս հետ անցկացրեցի, վաղուց չենք իրար դուրս եկել, չնայած ամսի 2-ին ես միջամտություն ունեմ ծնկերիս, ինքն է երևի ինքը կտանի ինձ, կտեսնենք, աստված առաջ, այդ նույնը, որ մաման արեց երեք չառաջ օրը, այդպես մի երկու րոպե զրուցում ունեցանք, դա էլ ենք գցելու այսօր, կտեսնենք, ինչ ասեմ սիրելիներս, հիմա ես մտածում եմ, ուր ասեղ լինեք, բան տայք, իդեա տայք, անայք ինչ պատրաստի, երևի թե վաղուց չեմ պատրաստել, այս անցած շաբաթ ես կարծում չեմ արել մակարոնային ինչ-որ մի բան, ինքը շատ է սիրում դա ինքը, բայց հետը մսի մոմենտն եմ մտածում, ինչ կարելի մսեր են սարքի, որ մի քիչ լիմիտի մեջ եմ, հարկավորա ամուսնուս ասել է, գյուղացի տղակա խոզի այդ սոսիսներ, շիպոլետաներ, փոքրիկ այդ կալբասիկներ գնի, բերի, մի քիչ փոփոխություն ա էլի, չնայած ես էլ եմ ասում, ես այդքան խոզի սիրը հարց չէ, բայց իրենք սիրում են։ Ես մեկ միանտենց ահավոր բանը, մեկ շոքում եմ, այդ այդ երևի այդ տակություն է տալիս, ես չեմ ուզում, չեի ուզում ֆորմայի մեջ չնել, երեկվա վիդեոյի մեջ կտեսնեք դեմքս, այդքան ֆորմայի մեջ չէ, բայց ոչինչ, այդենց էլ ընդունեք ինձ սիրելիներս ոնց կա, մամայիս համար ևս մեկ անգամ շնորհակալ եմ, բարի գալուստ իմ գյումրիցիներ, որոնք որ միացաք իմ ալիքին, բարի գալուստ բոլոր մեր մարզերի կանայք, բարի գալուստ Ամերիկա, բարի գալուստ եվրոպական բոլոր Հոլանդիա, Բելգիա, Ֆրանսիա, Ռուսաստան, բարի գալուստ ովքեր էին այս վերջերս ինձ իմ հետ, Նինվոդի, բարև ձեզ Նինվոդ,
Բոլոր բոլոր ոգին միանում են Մալիքին, բարի գալուստ Անահիտի Ալիք, եւ դուք կդառնաք Անահիտի YouTube-յան ընտանիքը։ Շնորհակալ եմ ձեզանից, սիրելիներս։ Ասեմ, ձեզ չեմ թաքցնում։ Հիմա էլ ուրսեցի։ Չեմ թաքցնում, սիրելիներս, որ այս ամենը ինձ մոտիվացնում։ Երբ որ ես տեսնում եմ, որ շատ քիչ են գրանցողները, ճիշտ ասած, ես մի տեսակ բան եմ լինում, հետո հակասակի նայում, ասում չի Անահի ջան, քեզ քիչ են գրանցողները, բայց շատ շատ են դիտողները։ Եվ էլի եմ ասում, ես գիտեմ, որ ինչև էլ դիտում եմ, ուրեմն հետաքրքրվում եմ, ոչինչ։ Որովհետև երբ որ դու գրանցում ես, ի մոտիվացիան ավելի ավելանում, ասում այսինքն հետաքրքրվում ես, ասի նորից էլի վիդեոներ գցեմ։ Բայց էլի եմ ես ասում, շուտ պարտվողներ չեմ, չեմ սիրել պարտվել իմ կյանքի մեջ։ Երևի դա լավ եւ վատ կողմեր ունի։ Որ խաղ ավարտում ենք, ասենք մի միավոր, երկու միավոր տարվում ենք, ամբողջ դիշեր ասում ենք, Անահիտ, եթե դու սենց աներ, եթե մեկը սենց սպասը տար, եթե նա սենց աներ, հետո ասում ենք, Անահիտ, քնի, ոչինչ, եղածը, եղածը չես փոխի։ Բայց հաջորդ օրը մեր ողորմածիկ Չորախյանը, ինչ ասեմ, Աստված հոգին լուսավորի մեր ընկեր Ռաֆիկին, ժամը երկուսին մեր միսը պոկում էր պարտվելու համար, շատ խիստ է, շատ ահավոր, ֆենոմեն մարզիչ էր, կարող եմ հիմա բարձրաձայն ասել, մարդիկ, ովքեր որ իր այդ այսպես ասած այդ չրպ բաները, որ մեկ-մեկ ասում են բոլոր երեսին ճշմարտություն, չէին սիրում իրեն, բայց ասեմ ձեզ, շատ մարզիչների եմ հետ եմ ես, այսինքն հանդիպել արտասահմանյան երկրների, շատ խաղացել եմ, տեսել եմ Կորեա, Չինաստան, Ամերիկա, ֆենոմեն մարզիչ, ֆենոմեն, կարող այդ ընկի չոր մարդեր, մարդկանց, որոշ մարդկանց համար վատ մարդեր, բայց ասեմ ձեզ, որ արտակարգ մարզիչ են, արտակարգ, եթե նչելների այդ դիսիպլինան մենք չենք դառնա սովետական միության չեմպիոն, մենք վիշինգալ բարձագույն խմում ամբողջը 12 ռեսպուբլիկաներից, մենք փուջուր Հայաստան վիշինգալ էր խաղում բարձագույն, դուք պատկերացնու՞մ եք դա։ Ինչ ասեմ, լավ մարզիչ է, շատ, շատ լավ մարզիչ է, բայց ափսոս, շատ ափսոս, որ չեմ վախերում եւ չեմ ամաչում ասել, որ երբ որ մահացավ իմ ընկերուհին, պրիվետ լար ջան, ասեց, ինքը գնացել էր թաղմանը, ասեց, այդքան մարդ չկար կոմիտեից, ափսոսում եմ, եթե դուք նայում եք, շատ ափսոս, որովհետեւ երբ որ դու Հայաստանը ունեցել է երկու թիմ, Արարատ 73 թիմ եւ հատիս 81-82 թիվ, եւ դա իշնորի մեր գյումրեցի Ռաֆայել Չորախյանի շնորի, եւ երբեմն ինքը որ ասում էր, այ մարդ, ես այդքան պարապացնում եմ, ինձ ասում են Անահիտ Հակոբյանի մեր, որ ես ինչի քեզ տամ, ես ճիշտ ասած ամանչում էի, բայց ինքը ճիշտ էր ասում, եւ իրոք մեկ իր շնորհիվ Հայաստանը ճանաչել տվեց, Հայաստանը ճանաչեցին, եկի ծուրը նստեն, դուզը խոսանք, Հայաստանին ճանաչեցին արտասահմանյան երկրներում հատիս բասկետբոլի միջոցով, Եվրոպայի խաղերում, ու այդ մարդու թաղման ասում եմ, մի քանի հոգի են եկել, ես ափսոսում եմ, ցավում եմ, եթե հնարավորություն ունեք իմ սիրելի բասկետբոլի կոմիտե, երբ որ դուք տեսնում եք, որ կան սպորտսմեններ, սպորտսմեններ չէ, մարզիչներ, որոնք այսպես բարձրացել են Հայաստանը դեպի վերև, մի ուրացեք, մի մոռացեք, դա իմ խնդրանքն է ձեզ, իհարկե եթե ինչ-որ մեկը գնայի, թող մեկը մեկին, այսպես ասած, ֆրանսիացիներին բուշալողե, բերան ականջ հասահասնի, ես անգամ չեմ ամաչում ձեզ, նորից եմ ասում, եթե ես լինեի նախարարը սպորտի, ես իր անունով դահլիճ կբացեի Հայաստանում բասկետբոլի դահլիճ, դա իմ ցանկությունն է, կարող է միգուցե ժուռնալիստներ տեսնեն կամ մեկ-մեկը ծանոթ ունենան, խնդրում եմ այդ հարցը բարձրացրեք, արժանի է ինքը, բանը շատ մենք ունեցել ենք բասկետբոլային դահլիճներ, մարդկանց, մարզիչների անունով, որոնք որ լավ մարդիկ են եղել, բայց ձեզ ասում եմ եւ կասեմ, ինքը ինձ շատ ավելի վրա ջղայնացի, անպատվե, ես իրանից նեղացել եմ, չեմ գնացել եւ այն եւ այն, բայց եկեք այսպես դնենք մի կողմ, ես որպես պրոֆեսիոնալ, որպես մարդ, ճիշտ մարդ ասում եմ, Հայաստանը Եվրոպայում, Ռուսաստանում ճանաչվեց եւ բոլորը վախենում են հատիս թիմի բասկետբոլի միջոցով, դրա համար սիրելիներս,
Եկեք չմոռանանք, թե որտեղից են գալիս մեր սպորտը, Արարատը, ոնց որ Արարատ ասում ենք, հիշում ենք Իշտոյան, հիշում ենք ումը, Իշտոյան, Վրատարի անունը ինչ էր? Արմեն Սարգսյան, այնով կար, չեն հիշում հարումները, բայց Իշտոյանին հիշում ենք. Եթե Իշտոյան ջան նայում եք Ամերիկայում, Զանազարյան, բարևներ ձեզ բոլորի, այդպես էլ 82 թվականին Հատիս թիմը ճանաչացրեց, ամբողջ աշխարհը ճանաչեց Հայաստանին, այդ փոքրիկ Հայաստանին բասկետբոլի Հատիս թիմով, երբ որ մենք եկանք Եվրոպայի խաղերին, ասում էին, Հայաստանը որտեղ է, որ մասում է գտնվում, դուք պատկերացնում եք, դրա համար սիրելիներ ես, էլ եմ ձեզ ասում, եթե նայողներ կան ես իմ բլոգների մեջ եւ ճանաչում են, ծանոթներ ունեն, մարդիկ որպես ֆրանսացիների նման ականջ բերան հասնի բարձրագույն սպորտի բասկետբոլի կոմիտեին, ես ուղղակի խնդրում եմ, եթե հնարավորություն ունեք, այդ մարդը արժանի է, որ իր անուն ազգանունը դնել Հայաստանի բասկետբոլային մի դահլիճին, եւ դահլիճը անվանել Ռաֆայել Չոլախյան։ Մամաս այկեր, հիմա ուզում է ձեզանից ձեզ մի երկու բառով ձեր հետ խոսա, ձեր գեղեցիկ բառերի համար, ես մի հատ գնամ ես կափարիչի մանգ։ Բարև ձեզ, բարի լույս, բարավոտ, բարի ողջույն, ձեզ իմ սիրելի, իմ հարգելի, իմ ամենա, ինչ ասեմ, անհասնելի հարազատներ, բարեկամներ, դեք ինչ ես մի բան եմ ուզում, ասեմ իմ շնորհակալությունս հայտնեմ ձեզ, եմ իմ շնորհակալությունս հայտնեմ ես նոր տեխնիկայի, որ ես ինձ բախտը վիճակվել, այդ հնարավորությունը ունեմ, շնորհիվ մեր Անահիտին, իմ աղջկան, որ ես կարողացել եմ անթև սավառնել աշխարհ բոլորագին բոլոր անգյունները եւ ձեզ հետ ծանոթանալու, շփվելու, իմ հոգու իրծը, երջանկությունը, սերը նվիրելու ձեզ։ Շնորհակալ եմ ձեզ այս անչափ այդ գեղեցիկ բարերի համար, գեղեցիկ խոսքերի համար։ Գիտեք ինչ մի բաներ եմ ուզում ավելացնել։ Դուք իմանալի դե այդ խոսալուց Ղազախստանից ամեն անգամ ջան եք ասում։ Դուք գիտեք այդ ջանի մեջ ինչքան գեղեցիկ բարեր կա շատ։ Ջանը իրենց դեր դասնա սիրելիս, գեղեցկուհիս, հաճելիս, շատ-շատ բաներ։ Դե համար այդ ջանի համար անչափ շնորհակալ եմ։ Դուք իմ ամենասիրելի ջանն եք։ Ապրեք, շատ ապրեք։ Մարդյան մարդիկ խնդրել են, որ դու արդեն քանի որ կամած-կամած ապակինվում ես, այդ անիցված վիրուսն անցավ եւ կպավ ձեր գեղեցիկ Անահիտի վրա, ասում են, որ խնդրում են, որ խնդրելը չէ, Անահիտ ջան, մաման բաղադրատոմսեր պատրաստելու, այստեղ ես պատրաստելու մի հատ, ես իմ լավ աղջիկներ, իմ լավ թոռներ, իմ լավ սողներ, ես էլ տարիքին եւ թոռներ ունեմ, գիտեք ինչ, ես հաշվի առնելու ձեզ բոլորիս տարիքով եմ ես, եւ ես հիմա խոսում եմ հավասարը հավասարի հետ, փակ ասում, որովհետև ուղերս աշխատում է, շնորհակալ եմ, անչափ շնորհակալ եմ ձեզանի, ձեր հետ մտերմանալու, խոսալու, իմ գեղեցիկ հայկական բառերը օգտագործելու, ծարավ եմ դրան, կարոտ եմ դրան, կներեք ինձ, անչափ շնորհակալություն, ինչպես կրկնում եմ, եղեք մեզ հետ, եղեք իմ աղջկա հետ, սիրեք միշտ ջան ասեք, ջան ասեք, որ լավ ջան պատասխան ստանաք, համբերում եմ ձեզ, համբերում եմ։ Եղավ ցավը տանեմ։ Մեծ որ սիրելիներս, իմ ընտանիքը արդեն իմացած եղեք, որ բոլորը կամաս-կամաս առաջ են գալիս, ես մենակ ես չեմ։ Մամ ջան, մի հատ խնդրում եմ, էլի ինձ մի հատ մտածում միտք ասա, ինչ պատրաստեմ սուպի հետ տղամարդկանց համար։ Մակարոն, ի՞նչ սերվելու ես։ Ոչինչ։ Այսօր օրինակ ես իմ համար լոբինգա ես դիտակում։ Հա, հա, լոբի ես, դո ոչ կարելի է, հա, սոխարատ։ Բայց չէ, որ դա իմ տղան չի ուտի։ Հա, դա արդեն դի արդեն դու ես քեզ։ Ես գիտեմ ու երեքը լոբի չա ուտում։ Ես բացառված եմ։ Դա ուզի մեջ։ Այդպեսի բան չկա, մեկը ուտում է, մեկը չի ուտում, ես բան։ Ամ ջան, դա շատ ակումա, որ դու 5 երեխա ես ունես։ Դա համար է, ես խորհուրդ եմ տալիս, որ շատ երեխաներ ունենալ, որ ունենակ էլ մեկը մեկին ինչ ասեմ, պահանջ չի ներկայացնում, որ ես եմ ուտում ինեմ, մաման ինչ է փումա, բոլորը պիտի ուտեն։ Ապրես ցավը տանեմ, այդպես ասեցի, որ Անահիտ դու քո տղայի լավ չես դասիրակել։ Ես ձեզ ասել եմ, չէ, ես սովորացել եմ իրան փոքր վաղվանից աղալով տալ, բայց մի արեք այդ, որովհետև պիտի երեխան ծամի, որ զգա ինքը։ Ճիշտ ասում մամա, ես համաձայն եմ իրա հետ, որ եթե ես մի քիչ ավելի ներմերես երիկան է, որ չեր ուզում, ես բերանը պիտի փակում էր, բռում աղում էր, կերցնում էր, ասպետ ողում էր ծուտի։ Դա ինչ անշանակում, համպերություն։ Դե ինչ սիրելիներս ձեր Անահիտը
Կշերեց։ Հա, ասեմ, որ այս ապարատը նաև սիրելիս կշեր կա։ Որ էլ պետք էլ չէ, ուրեմն կշերը կծում եք, միքսերը կծում եք։ Ինչ եմ ասում, բլենդերը կծում եք, կացաները կծում եք, ունեն մեկ մի հատ Թերմոմիքս եւ ձեր կյանքը հեշտացնում եւ ձեր ապսեները այդքան շատ չի հավաքվում։ Ուրեմն ես լցեցի սև շոկոլադը 200 գրամ կարակը եւ 250 էր, բայց ես 200 արեցի։ Եվ 250 գրամ կարակ կներեք եւ 200 գրամ սև շոկոլադ։ Ձու լցեցի մեջը, որ աղամ։ Հիմա ասեմ ձեզ, չեմ ճացում սրա փակիչը, չկա, ահ, ինստումա։ Ես գիտեմ, չէ՞, ռելեի մեքենա, մի հատ ցանի եմ։ Եվ սա գնալու է միկրոնդի մեջ, հալվի ինքն իր համար գեղեցիկ ձևով։ Ես հիմա ջերոցը միացնեմ եւ մի հատ ասեմ ձեզ, որ գործում է։ Գնալու է օրգինատրի մոտ երկու բանկա նայելու անեմ, մինչեւ սա պտտվի։ Սիրելիներս, ասեմ ձեզ, ուրեմն բաղադրատոմսը խմորեղ էին շոկոլադների գատույնի համար, պետք է 200 գրամ սև շոկոլադ, ճիշտ էի մտածել, 200 գրամ կարակ, եթե չունեք ձեզ ինչ-որ միկրովազովի, բան եք անում, տակացնում եք, ինձ հալացնում եք կացայի մեջ, 6 հատ ձու, ինքը պահանջում է 180 գրամ շաքարավազ, բայց ես լցեցի մեջը մոտավորապես 50 գրամ, լցեք 50 գրամ, սյոտիկի որ բանի է, ձվի է ինքը հալի, հիմա ձվի է հարում է, եվ ալյուրի և սոդայի, մի չտեինք տար սոդա, եվ 100 գրամ ալյուրա միայն պահանջում, պատյասնուտ ալյուրի քանակ ուշտան կիչա։ Հիմա ես ձու հարում է, լավ հալի, ես հիմա ավելացրել դեսը մրան հալվեց, մատոր բանը հարվի, շոկոլադը եւ կավերացնեմ ամենիցը ցույց կտամ։ Սերը անջատեցի, նա ձեզ ցույց տամ Անահիտի հորինած։ Ուրեմն ես սրանից, ես Թերմոմիքսից շատ շատերում են, բայց ոչ մեկ չեն մտածում, այսինքն հետևում են ռեցեպտը, գրում են 400 գրամ, 500 գրամ, ոչ, ես սրանով անգամ ամբողջ իմ կոնֆիտյուրները, լրիվ մուրաբաները պատրաստվում է սրա մեջ։ Մաման, որ ասեք շատ-շատ արիմու քանակով, մաման, մամայի հետ ընդեղ ընդհանում, գարաժում եք պատրաստում, բայց ես ընդհանրապես հիմա ձեզ ցույց տամ, տեսեք հրի ինչքան լավն արիմում, սա դամբուլ է, ինձի պետք այս խնձորը խմորեղենի համար, դնեն դուրսը, ուրեմը վերցում եմ, ես լսվել, թող ինքը ժամանտով ինքը լավ հետ կա։ Քանի որ մեջը այս օգուտներ են լցել, ժողովուրդ նոր եմ հայտաբերում։ Այ հիմա ասենց, քանի որ սա սարցարանից եմ հանել, ինչ ա կատարվում, իրա մեջ ջուրը շատ քիչ պետք է լցնեն, որպեսզի շատ ջրիկ չլինի։ Շատ մարդիկ կան, իրանք իրանց ձերագին են դնում, մեջ ասենք լսում են բուլյոն, լսում են, բայց ես ուզում եմ լրիվ նատուրալի մենակ բանջարեղ են լինի, աղ, մի քիչ պղպեղ, վերջում, որ արդեն պիտի աղամ, կամ երևի հիմա մի քիչ մաղադանոս ավերասնես, դուք մամայիս մեծ հաճիկ պատճառեցիք, իրա ձեր գեղեցիկ բարերով, իրա կյանքը լցրեց, գիտեք, տարիքով մարդկանց ինչ ա պետք, որ իրեն կոմպլիմենտներ են անում, որ իրեն իրենց հետ զրուց են տալիս։ Գիտեք շատ դժվար է, շատ, օտար երկրում դժվար է, միկին գրել էր իս բարևներ ձեզ, սիրելի տիկին ջան, ասք գրել էր, որ դուք 80 տարեկան եք, ապրում եք Ամերիկայում, ես ձեզ լրիվ հասկանում եմ իմ մաման էր, երբ որ օտարության մեջ ես ու այդ տարիքում շատ դժվար է, դրա համար ես ձեզ ինչ ասեմ, համբերություն, լավ ագոնե դուք Ամերիկայում հայություն շատ կա ձեր կողքերը, դուք կարող եք շփվել, բայց ինչքան էլ հայ լինի, ինչքան էլ ընտանիք լինի սիրելիներս, դուք կարոտ եք ձեր երկրին, ձեր սովորությունները, տեսեք մամասերը մինչև մա հիշում է իրանց այդ լենականը, իրանց այդ փողոցը, որ ինք հետ են սանկայով իչել աջուրը թապվել ավրան, ես էր անգամ ասի, մամջան մի երկու պատմություն է պատմես, ասեց անպայման,
ճաշը այդ բանը պերաշկիներն այսպես ասեց պատրաստելու այնոն ասեցի մամ տեսնում ես մարդիկ պահանջել են ինձ ասում բկլիկ ասում բկլիկ երկու հոգու համար պերաշկի արեք ասում ոչինչ քիչ արա քես փոթի ասում ինքը սովորա որ մենք 5 երեխա ենք եղել մի շատ ա պատրաստել մենք 7 տատիկսեր 8 տատիկսեր են մեր մոտ մեր հետ մնում շատ էինք սիրում տատիկս հետ որ գալիս էր մեր տունը դիմնա շատ էինք ուրախանում Ձեր հետ խոսածի շատ դիարա ժողովուրդ ջան ու իմ միկրոնը կեղտոտվեց ոչինչ կնվացնեմ սա հանեմ դնեմ տակը ժողովուրդ ջան ուրեմն մինչև այդ ամեն ինչ արեցի այդ միկրոնը շուրը բաներ է թափվել էս մեջը որտեղ լավ չէի փակել փակիչը Էսա սուրբն է հա պետրուշկան եմ լցրեցի վրա այդ բաղադրոցը թողնեմ թողնա հետ կգա վերջում աղբղբեղ ջուր Կներեք ժողովուրդ ջան Էրեք բժիշկն ասեց որ ես հազը ինքը վիրուսա, վիրուսային հազա, բայց ոչինչ։ Անիցվի այդ վիրուսը։ Բանը նշանակել, ուրեմն մի հատ սիրոպ պիտի խմեմ։ Բոլոր սիրոպները մի վայրկյան ժողովուրդ, բոլոր սիրոպների մեջ քնաբեր կա։ Ես եկել գնացի ապտիկա, գնացի ուրիշ սիրոպ, ձեզ ցույց կտամ, եթե ձեզ հետաքրքրում։ Ասեմ ձեզ, մի գուցե դա վիրուս են ասում, բայց ճշմարտությունն ասեմ, ամեն մարդ գիտի չէ իր բանը, չարությունները։ Հիշում եք շապատորի շոք էր, ես համ կանդիտյաները խփում էր սենց, հակել էի բասալուշկաներ ոտքերիս էր խփում, ինձ ոչ մեկ չեր խնդրել կանդիտյաները տեց միացնեի, դրա համար էլ պատրվեցի, հիմա, ուրեմը հարվեց, ոչ մի ցույցտալու բան չկա, լսնում եմ շոկոլատը, մի բարդյան, շողովուրջան, բերեմ այս սպարտյունը, որը որ մեջը բաներ տեսա սրճի։ Հարկավոր եմ դարակներին արդեն անցնել, դարակները շապատը մեկ պիտի իվասոս արվի։ Բայց այդ ինչ որ այը ինչ որ հետաքրքի բան էր թափված աշկի սնգավ սուրջ էր, այդի հաստատ ամուսին սարը։ Հիմա ժողովուրջան, գցեցի, շատ դանդաղի վրա, որպեսի շոկոլադը չծրվի ես կանքով։ Արդը, 100 գրամ արդը պահանջում։ Նա դնել ուշվել։ Անգամ, իրան այս ես դնում ես բանի վրա, սոքիր է, ինդ կշորում է, դնում ես զրոյացում է։ Ու կշորում է հատը։ Չոտքի դրոշի հարուր։ Իստո ես խմորեղենի լավնայա, որ ինքը բանդը շատ չիչա։ Ավելաստում ես մի թեի գտան սոդա, կանում է։ Հիմա կասի կալա այդ արում չես մաղում, ես խմորեղենի համար չէ։ Միտա ուզվեք կալաք մաղը, լստում եմ իտ վրա, Դեպ տրտը պասում է, ձայները տեսում եք անայիտնա, սրա տակը ես կարակ չեմ անում, ասեք ինչ ինչ, որովհետև ուտ հոտը մենք անդիրա, Վերջ, ես կարակը մամայիս մոտից էին վերցրեք, որով եմ դեկ իմը ստարձարանի մեջա, վերջ, եսի հիմանք պատրաստրեք, ահա եվ ես խմորեղենի մասան, հիմա մի հատ սպատյուլով կարն եմ, որպեսի ինքը այս ես մուխարում ես, ուչ մի բարդ բաչկը, ես երբեմ ընկուզել եմ ավերասնում, բայց ես անգամ չեմ ավերասնում,
Պահը, ժողովուրդ ջան։ Հիմա ես մի հատ սա գնաց, այսպես։ Տեսնում եք, խմորեղենի այսպես է սետվանը, սենց, հիմա ես սա, ինչ եմ անում, մի հատ դնում եմ այդ ռոպեն, տասնը, ատանդ է, ուրեմը կանս էր, յոթ ռոպե, տասնը չորս ռոպե, գնաց, հանութանասումի տակ, տասնը չորս ռոպե, սա այսպես, չնայց նայ, ժողովուրդան մի է, ձեր ջերոսներին մի վստահեք, Անահիտի օրինակից էլի, սիրելիներս, ես ուղղակի միացա ձեր հետ, որովհետև շատ հետևորդներում եմ, որոնք նոր են գալիսի մագիկ և հարցեր են տալիս, թե դուք ինչպես եք հայտնում է Ֆրանսիայում ձեր ընտանիքը, ինչպես է եկել այստեղ, ես խնդրում եմ, եթե ձեզ համար դժվար չի, դուք մտեք իմ այն նախորդ բլոգները և դիտեք, որովհետև ես բոլորը ամեն նեղ գրել եմ, ասել եմ, ես ոչ մի գաղտիկ այսպես ասաց չեմ պայլ, ասել եմ, որ ոնց եմ հայտնում է Ֆրանսիայում և այն և այն։ Ուղղակի եթե ձեզ դժվար չի, հիմա ես անցնեմ իմ բուն աշխատանքին, այսինքն իմ այդ սոսիետեի աշխատանքին, որտեղ կան շատ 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 դակումենտացիաների մոմենտներ, երեք ահավոր թույլ է, երեկվանից սկսեցի անտիբիոտիկը, պիտի որ լավ լինի, դուբարի դոպինգի տակ եմ էլ ժողովուրդը, բայց դե եմ ձեզ ասում, երբ որ ջերմություն չես ունենում, կարողանում ես ոտքի վրա կանգնել, արդեն հարմարվում ես, և ճիշտ ասած, այսօր ունեմ գործեր, այսօր ճաշից հետո պետք է գնամ կողքի քաղաքը, երեք պիտի գնայի բանկ, բանդ, չկարողացա, եկել եմ ուսես տապարվել, և մի հատ տանեմ այդ չորկերս էլ փոխեմ, եմ մեր ընկերների գարաժում, որովհետև բան չեմ տեսնում, հենց անձրևագարձ, աստոժան, շուտ հասնեմ, լրիվը մաշվելա, դե բնական ամեն ինչն է մաշվելա, մենք ենք մաշվում։ Հիմա դրա համար ես աշխատեմ այսօր ճաշից հետո մի քանի գործեր ունեմ, եթե հնարավորություն ունի կնկարեմ, եթե ոչ, այս երեկվա վլոգն ու այսօրվա վլոգը կկպցնեմ իրար և ձեզ այս փոքրիկ կարծ վլոգը ձեր համար կդնեմ, որպեսի դուք առանց Անահիտի չմնաք մի օր, ես ճիշտ ասած չէի, մտադրություն է չունեի, ճիշտ ասած մտածում եմ արդյոք ի վիճակի կլինեմ, որովհետև շատ ծանր գիշեր էր այս գիշեր, բայց ինչ առանց, ամեն ինչ դեռ լավ է, ես պետք է միշտ ուժեղ լինես և պոզիտիվ էներգիա, ես չեմ սիրում ձեզ նեգատիվ էներգիա տալ, դրա համար ձեզ ճիշտ ասած մտածեցի, եթե ես միացեց դեմքեր լինի, երեկվա վլոգին կտեսնեք իմ դեմքը, մի քիչ ճմրթված, բայց ոչինչ, ես այս օրվանից արդեն մի քիչ լավ եմ գնում, կամաց-կամաց ինձ թվում է լավ կլինի, որովհետև ուրիշ երկ չունեմ, ես շաբաթով շատ կարևոր պրեզանտացիա ունեմ, դե իմ սիրելիներս, չմորանամ խմորեղենը վարվի և ծույս կտամ ձեզ, ես վերջում էտ շոկոլադնի տաղթը, որ գատում, որ պատրաստում, անդանրապես կարան մարդիկ շաքարի փոշի են անում վրա, բայց գիտեք ես ինչ եմ անում, վերջում եմ մի քիչ սև շոկոլադը, մի քիչ կաթի հետ բացում եմ, գլազոր չէ, ուղղակի կաթի հետ բացում, այսեն ինձ վրան եմ լսում, դառնում ասենց շոկոլադնի ինչ-որ մի բան, այդ մասա, ու ավելի գեղեցիկ է լինում, դες տկլոր չի լինում, այդ դուք կարաք ձեր դեկորացիան ինչ ուզում եք անեք, կարաք մալինաներ դնեք, կարաք ելակ դնեք, հիշեցի այսօր գնամ ելակ և հատապտուղներ կնեմ այսօր մի քիչ։ Սիրելիներս, խմորեղենը հանեցի, շոկոլադային տորտը, տեսնեք ես մոմենտը ոնց է դոնդողում մեջտեղը, այսինքն ինքը պիտի լինի փափուկ, ես կողքերը չորեմ, մեջտեղը փափուկ։ Որոշեցի, որ ինչպես ձեզ ասացի, որոշեմ իմպրովիզացիա անեմ, ես ճիշտ ասած շատերը կան, հատուկ, տեխնիկալով, գրաղում, նո, ես ինչ եմ անում, ժողովուրդ ջան, ո՞ւմ է, պլացա դեր ասել է, արդեն միատը չունեցնեմ, բայց բերել եմ սև շոկոլադ, այդ սև շոկոլադի մեջից ես հիմա Վարկյան, և կատ, հիմա ես ես սև շոկոլադի մեջը, մի քիչ շատ չէ, հուղակի հոգիս վրան լցտել, որ գերեցիկ լինի,
աշխարհը բադամերաներ, ինչ-որ կույզով, ինչ-որ մի բան, բայց սա ավելի շատ ընտանեկան սև գույնի շոկոլադի, ես մատուցում եմ բաժին ամինչա պաղպաղակի։ Շատ քիչ կաթրեցի, շատ քիչ, մոտավորապես քիչով սկսեք, կարա կացայի մեջ էլ անեք։ Ես չգիտեմ ինչքան լինի, մոտավորապես դրում եմ։ Հիմա միաթուղ, ահ, միաթուղը դվի, ու դրեցի, ահ, ես միկրովանովի բանը անել էի, որ լվացրեի, անել էր, չխկ, դրկ, սուպ արդեն ապուրը դրվածա, պատրաստումա, ճիշտ ասած մտածեցի խնձորը խմորեղ են, բայց շատ կլինի այսօր, բան կպատրաստեմ։ Կներեք, հոգրեցի ապուրը ետ ամբոշտ բարկյան մեկ լվացվելով, սեր մի բան չէ, ժողովում ճան։ Հիմա սենց, այ այսպիսի բան էր, հիմա ես ես մի թետևակի մակրայում ստեղ, այսօր չի մորանամը թղթային թաշկինակներից գնեմ, որովհետև երբ որ հարբուխ ես շատ պետքա գալիս, դուրսը մրայլ, կխուր գարունը, բայց մի բան ձեզ ասեմ է, ժողովորջան, այս եղանակը ապրիլի համար շատ լավա, այրեք քրոջս աղջիկը ասեց, որ Երևանը կապտել է գերմիրների հետ, ասել են, որ բավականի շոկա, պտանայացի տեսնեմ 27-25 աստիճան ապրիլի համար ուկիչ շատ այլի ժողովուրդ, ես ամենային ազնումությամբ սիրում եմ ամեն եղանակներ իր գեղեցկությունը ունի գնականա, բայց ապրիլի համար է լով այդ շոկը դե գնա, ամենիկը հիվանդացը։ Կարիքովներ դել է, դժվարա, իրանք դուրս են գալի, դուրս ու ներս են անում, սկվազնյակ, ասպես ասաց, դիմանայք, ես սենց խարվում է, այս ամանը այս իմ թյուպեղ ու էլից եմ գնել, է ժողովների ժամանակ, շատ խարվարա, շատ, դինում ես մեջը, առաջին բաճանք ամերիկայում այլ է, ուղիր, ուղիր սարը լիցրեցի, միտիչ էր դնեմ միկրոնդի մեջ շատ քիչ, հիտեք իստում է մենք սուրջի բաժակում հեգիկա, բանի է դը հան գրամ շոկոլատի է, միտիչ է տաքացը, գեղեցիկ լինը, գեղեցկության ամար դրնեց հատելյան, որ կտրում ես, իմպրավիզաց է դանայիտ, պատրաստեք ձեր երեխաները, ինչ ասեմ, ձեզ անընթատ կպահանջեն, մանավան փոքրերը սիրում են, չէ շոկոլատ, սովորական շոկոլատային, են որ գնում եք եղ անընտերից բրաունի, մի այդ համտեսեմ, ահա եվ գատու պայլում, սև, թողեց մեջները մնա, մեջները կկտրեք, իսին տղանա չէ, դե ինչ սա գնած այստեղ, ես վրել մտատիցի բադամիս տրոշկաններ անել, ընտենց, բայս չէ, կանի որ չի գիտեմ ամուսին ես ոնց է լինի, կեսը կտանի իր հարևանի իր ապիլներին, կարող է իրանք բադամից շատ մարդիկ ալենգյան, չէ ալենգյան է, որոշ ուղի պատրաստեմ ես մակարոնը,
Գիտեք ո՞նց է որոշել պատ։ Սա ունի թե մյուսը։ Հմ, ի՞նչ եք կարծում։ Մասայի ոչ մի բան չեմ մտածում, ոչ մի բան։ Նո, այսպես անգամ մտանեմ։ Խուճուճիկ։ Ուա ջուրը եղածն է։ Խաշվի եւ գնա ջերոց։ Պանլոս, մետանոլ, գնա ջերոցը։ Թե ինչ բերեմ անունս, ու դիքեն մեկ ավելի հարմար կլինի։ Սա մի քիչ չորը դա գիրելի։ Այս։ 10 ֆունտի վրա։ Ու դուք հանգիստ լինի։ Դասերքո տանը փող են դերում դա։ Փոխեցի իսկ դեպի մակարոնների հետ, որ պենա նեգատի, որը բանը, թթվասեն ու բանը մտքի մեջ։ Դու սիրելիներես։ Թող այս ջուրը երա, ամեն ինչը պատրաստ է, սուպեր հապրում են ասել 10 րոպե։ Ժողովուրդ ջան, մի բան չեմ ատանջատեմ։ Նայեք, տեսեք ապուրը։ Ուրեմն ձեզ ասեմ սիրելիներս, որ այս մեքենան բացի նրանից, որ ամեն ինչ պատրաստում է եւ բլենդեր անում, այս մեքենան աղում է ինքը, այսինքն ֆռում է ինքը, պտտվում է չորացնող մեքենան, գիտեք, չէ՞, լվացքի չորացնող մեքենայից երկու անգամ ավելի ուժ է, հզոր է։ Մեր ապուրը պատրաստ է 25 րոպեում իմ բոլոր ամառվա սառացրած բանջարեղենների, մեր այգի պարտեզի շուտով, որ սեզոնը բացվի, ցույց կտամ իմ ամուսինս ոնց է աշխատում։ Սա էլ մակարոնն եմ ես խաշում եւ որոշեցի վերջին րոպեին փոխեցի մի հատ հետաքրքիր բաղադրատոմսան սմետանով, թթվասերով, լաղդոնով, այսպես ասած կարբոնարա, ստիլ կարբոնարա, բայց ոչ կարբոնարա։ Դին սիրելիներս, ուզում եմ հիմա արդեն պատրաստել ճաշը, ժամը 12-ն է, ու ինձ թվում է սրանով կավարտել իմ վլոգը, որովհետև արդեն նայեցի բավականին շատ է ստացվել, այլ են ձեզ ասում չեմ ուզում ձեզ զանգացնել, գիտեմ, որ ոմանց համար հաճելի է, ու եմ դրա համար շատ-շատ շնորհակալ եմ ձեզանից, որ դուք հաճույքով դիտում եք մեր վլոգները, ընտանեկան վլոգը, եւ ինձ սիրում եւ հավանում եք այնպես, ինչպես ես կամ, առանց որևէ մի կեղծ բանի։ Հիմա ես մակարոնի վրա ջուր ավելացնեմ, ուղղակի ես իրար խաղում իրար չկրկնի, չեմ սիրում, դժվարա։ Ասեմ ձեզ սիրելիներս, քանի որ ինքը արդեն այս լաղդոնը, այս լաղդոնները գիտեք, որոնք են երեխեք, բեկոններն են, եթե չեմ սխալում, Հայաստան, ամեն տեղ էլ կա, Հայաստանում կա, որտեղ այն անգամ մի հատ բլոգեր աղջիկա տեսա, գնեց խանութից։ Այս բեկոնները շատ չեմ ուզում կարմիր վառեմ, որովհետև ես մի քիչ բան եմ այդ ինչա։ Գիտեք ինչ եմ որոշել անեմ, այսօր որոշել եմ ձեր համար մի հատ հետաքրքիր բան անեմ, քանի որ ինքը դժվարությամբ չեմ ուզում, որ թթվասերը մի քիչ խառնվի իմ հետը, ուրեմն սենց կանեմ, ժողովուրդ ջան։ Ես հիմա այս սմետանան, այսպես ասած, թթվասերը կխառնեմ հենց այս սենց, այսպես, հիլանով, գիտեք ինչ, եկեք ես գտանով խառնեմ, երևի հատ էսի։ Այս բլուդայի վրա, ինչպես ասում են, միայն սմետանա, սիրելիներս, բան չեմ խառնում, կարաղ, մարաղ, ձետ, մեջ չկա, թափվեց, ավելացնեմ պանի, ինչ եմ անում սա, որպեսզի արդեն հեշտ լինի իմ համար այս թավայի մեջ երբվելը, ինքը թող մի հատ լավ սենց խառնվի, տեսնում եք ոնց արեցի, ավելացնեմ մի քիչ էլ պանիր, այս պանիրը խոմաչն է, ոնց որ համ, լերեմ ձեզ ասում, պանիրը սավատրվի լավ է, չէ, որ հարևանես ունեմ, գնացի հարևանիցս վերցեցի, մամասը հարևանիս է, չնայած ես մի պահեստում միշտ ամեն ինչ ունենում եմ, բայց
Հիմա նայեք ոնց ինչ եմ անում։ Քիչ-քիչ կլցնեմ այ այստեղ։ Եվ դանդաղացնեմ կրակը, կրակը կառնեմ այ այսպես։ Տեսնում եք ժողովուրդ ջան։ Իդեա է, այլի, նա լեզու նայեք։ Նայեք կարողապատային մեկ էլ մտածում եք մակարոնը ինձ եմ սարքենք։ Մի քիչ եմ դանդաղացնեմ։ Այս բեկոնով խառնում եք։ Տեսնեմ աղի է եղել։ Տղասնեք եք ասում, մամա աղը մորացել ես, ասում, նա, նայն։ Ժողովուրդյան, շնորհակալ եմ բոլորիցդ, որ գրում եք, թե դուք որտեղ եք բնակվում։ Մամա այնքան հաճելի է, տեսեք մամաս ինչ ասեց, ասում է, ինձ թվում է, ես թռնում եմ, գալիս եմ բոլորի տուն, հեռու, Ամերիկա, եվրոպական բոլոր երկրներ, Հայաստան, մեր Հայաստանի մարզերը, իրասիրած Գյումրին, հաճելի է, երբ որ դու գիտես, ինձ շատ տարբեր տեղերից նայում են, բարիներ են ուղարկում։ Էլի եմ ձեզ ասում, սիրելիներս, եթե դիտում եք իմ վլոգները եւ ձանձրանում եք, չեք ուզում նայել, գիտեմ, հասկանում եմ, որ չեք գրանցում դրա համար, բայց նրանք ովքեր որ ուղարկի նայում եք, դիտում եք եւ մտածում եք, դե լավ, դե ինչի գրանցում ենք, հենա նայում եք, էլի։ Դա ուղղակի բոլոր բլոգերների մոտիվացիա է, ես ինչքան բլոգերներ նայում եմ, գրանցում եմ, սիրեմ թե չսիրեմ, կհավատաք ժողովուրդ ջան, ճշմարտությունն եմ ձեզ ասում, հաճելի է, որ բացում ես, տեսնես մի հոգի նորից ավելացավ, ու ասում ես ինչքան հետաքրքիր է, մարդիկ քեզ նայում են, էլ եմ ասում, պոզիտիվ, միայն պոզիտիվ մարդիկ, ովքեր որ պետք է իրենց հետքերը նեգատիվ թողնեն, լավ կանել չգրանցեն։ Հիմա կասեք Անահիտը Իրանիա խոսում է։ Որոշեցի եւ գտա այս բաները, այս միջինաները, իրանք այս տիպի են, սիրելիներս, այ այսպես ահվոզում հում լինի, իրանք թե էսի աղի մեջ են դնում, ու տենց կախում են իրանց այդ տանիքների, իմ կեսը այս անում էր ողորմածի կեսուրը, կես որ խոզ էին մորթում, ամեն տարի իրա խոզը գալիս էր հատուկ ինչ-որ մեկը, խոզը մորթում էր, ուսի ամեն ինչը պատրաստում էին, էլի, ես տարիներ մենք չենք իմացել, թե սրա գինն ինչքան է, ինչպես պիտի գնվեր, այդ պաշտետները, բան, այդ սա բոլորը իմ կեսուրն էր անում, հիմա իմ ամուսինն էր ասա սիրում, տղաս էր, տեսակ բան եմ անում, տապակում եմ վերջի րոպեին, իմպրովիզացիա, եւ նա դեպի գերեզգությունը նայեք, խնդրում եմ մակարոնը հալված պանիրով եւ թթվասերով, ու սիրելիներս, սա մեր իմ տրադիցիոնի պատրաստեցի, իհարկե վերջին րոպեին, դանդաղացրել են, հիմա ես սա մի հատ ապսեի մեջ դնել, որտեղ արդեն լավականին շատ տապակվեց, ըհա, այսպես, սա էլ անել, բացել այն, այս թավանը նորը ձեր հետ գնես, սիրելիներս, շատ լավնա, չկան շատ եմ օգտագործում սիրելիներս, իմ հետևորդներ, վանա, սա էլ թող լինի, սա էլ թող երկպի, ես այդ ապխտված տենց, գիտեք չես ժողովուրդյան, ես ամեն ինչը մտածում եմ վերջին րոպեին, ոնց որ մամասը ասում, մինուտը չնայ անայի, սա դնեմ զարգարանը, սեմելը, սա սալատը, սա դիմա այստեղ, բուրատան տեղավորվում աստակում անտիբիոտիկներն են, այս երկու խնձորը չընթացի, քանի որ վաղ է, ես պետք է պատրաստեմ խնձորով կարկանդակներ, որպեսզի ուզի չթափեն սիրելիները, ուրա մերոնց լավ կսի ծաղան կրկես, լսեմ ես ես իմ վլոգը, կասեմ մի հատը մենց եմ մեկն է խոսա չթափելու։ Ժողովուրդ, ձյունա գալիս, անձրև չի ձյունա, նայեք մի հատը։ Ձյունա չի, մի
Գյուղում եք։ Այ թե ապրիլ ամիս։ Երևանում դես իշխանադավի։ Նոն։ 27 աստիճան։ Նոն, որ աշտեղի, սաբիզի։ Ինչ է քոնը կարնացորը դեսանը։ Այ՞։ Նա այդպես եք իմ սիրուն է ժողովիճան։ Որ պիտի նկարեմ։ Ամբողջ ամեն եղանակտը գեղեցիկ է, Դավիթ, այտենց մի ասա։ Պրոստը ապրիլ ամսին 30 աստիճանից հետո մարոս։ Այսօր գիշեր մինուս 2 են հաղորդում, Սետունի իզանոսը մոյն դու։ Տավե դե պատատը։ Ամուսիրս ուզում էր առաջին կարտոֆիլը դներ, ասեցի, հետո նայց, ասես չէ, ասես, կսարի։ Եվ ավարտվեց մեր ճաշը և ցույց եմ տալիս գեղեցիկ դեսերտը։ Նայեք, տեսեք, շոկոլադի մեջ ինչքան հալվածություն կա, շատ չպետք է եփվի, որպեսզի այսպեսի ավելի համեղ լինի։ Պաղպաղակով մատուցում եք պաղպաղակով, ձեզ բարիախորժակ, բարի դիտում։ Նրանք, ովքեր դեռ չեն միացել իմ ալիքին, կարող եք խմբել զանգի վրա և միանալ իմ YouTube-յան ընտանիք։ Եվ մի հարց եմ ուզում ձեզ տալ նախքան ավարտելը, խնդրում եմ ինձ գրեք, արդյոք ձեզ դուր է գալիս, որ ես ամեն օր եմ վլոգներ կցում, թե կցանկանաք օրը մեջ կամ 2 օրը մեկ։ Համբուրում եմ, սիրում եմ իմ հայ ժողովուրդը։